Միանգամից հենց ինքնաթիռի դռան մոտից գնանց եկան կալանավորեցին, տարան այդ կարամասը։ Այդ շտապողականությունը ինչով եք պայմանավորում։ Արագ դատական որոշում, արագ Դե, կալանք։ Գոնե երկու քայլ հայրենի հողի վրա արեց, սենց սամոլյոտից դուրս եկավ, երևի։ Իջական Չէ, հենց սամոլյոտի դռնից հենց դուրս եկավ, միանգամից կալանավորեցին։ Ինքը գիտեր, ինքն էլ տեսանյութի մեջ տեսնում եք, ասում է, ձեզ սպասում էի, հենց սենց է սպասում էի։ Իմ համար զարմանալի արիություն, զարմանալի խիզախություն, բավական մեծ ժամկետի հետ գործ ունենք, 6 տարուց ավել։ Ինքը ասաց, ես առաջնորդության հայտ ներկայացրած մարդ եմ, ես չեմ կարող հեռու մնալ, երկրից դուրս մնալ ու որոշեց եկավ։ Միթե այդքան վտանգավոր էր, միթե այդքան վտանգավոր էր Դավիթ Համբարձումյանը, որ այստեղ դրսում այսքան ոստիկանական զորք է եւ այնտեղից էլ անմիջապես կալանավորել են։ Ցանկացած մտածող մարդ այս իշխանության համար սարսափելի վտանգ է ներկայացնում։ Ցանկացած մտածող, խոսող մարդ այս իշխանության համար ծայրահեղ վտանգավոր մարդ է։ Ու Դավիթ Համբարձումյանը իր այս քայլով մարտահրավեր նետեց այս ձերբակալությունների, այս կալանքների, այս շղթային, այս անվերջանալի այս շարանին, դա կոտրեց ինքը, ինքը կոտրեց, իր օրինակով ցույց տվեց, որ ոչ թե պետք է վախենալ, ոչ թե պետք է ուղղակի անիմաստ զավզակությամբ զբաղվել, ինչպես ես եմ դա գնահատում, այլ գործել է պետք, պետք է քայլ անել, պետք է չվախենալ։ Պարոն Մերոյան, ինչ ազդեցություն կունենա այս կալանավորումը իմպիչմենտի գործընթացի վրա։ Բացարձակապես ոչ մի վատ առումով, իսկ դրական առումով կարծում եմ մեծ լավ ազդեցություն կարող է ունենա, որովհետև իմպիչմենտի թեկնածու շարունակում է մնալ, միասնական թեկնածու Դավիթ Համբարձումյանը, քանի դեռ ուժի մեջ մտած վճիռ չկա, իսկ վճիռը ուժի մեջ կմտնի, հենց ձեր օրինակով կհիշեք, երկու ատյան բողոքարկելուց հետո, սա այդ դեպքն է, մինչև վճիռը ուժի մեջ մտնելը ինքը պաշտոնապես համարվում է իմպիչմենտի վարչապետի թեկնածու, եթե այլ որոշում չկայացվի իր մասով արդեն դա պատմվում է։ Այդքան տարիներ արժեր իշխանություններին նվիրել, եթե քաղաքական հետապնդում են համարում, հա, որտեղ կարող էր չվերադառնալ։ Այս իշխանություններին դաժե մի ժամ չարժի նվիրել, եթե նվիրելու բանի մասին է խոսքը գնում։ Ես ձեզ հավատացնում եմ, Դավիթ Համբարձումյանը կարող էր շատ հիանալի ժամանակ անցկացնել Մոսկվայում, շատ հետաքրքիր արևադարձային երկրներում, ծովափներում եւ այլն եւ այլն։ Ես այնտեղ տեսա ինչպես էր հայ համայնքը այնտեղ իրան ինչ մեծ արումով ու ինչ օվացիաներով էր դիմավորում, ես տեսել եմ, այդ մարդը այդ հնարավորությունը ուներ, հանգիստ ուներ այդ հնարավորությունը։ Ինքը դրա փոխարեն ընտրեց գալ, լինել Հայաստանի բանտում, քան օտարության մեջ ազատությունում։ Այդ իր ընտրությունն է։ Տեսեք, դուք խոսում եք ժողովրդի շրջանում Դավիթ Համբարձումյանի ընդունված լինելու, սիրված լինելու մասին։ Իշխանության ներկայացուցիչներն ասում են, որ քաղաքական կշիռ չունի Դավիթ Համբարձումյանը։ Հիմա մենք այստեղ տեսնում ենք բազմահազար, մի քանի հազար մարդիկ են հավաքվել աջակիցներ, ոստիկանական մեծ ուժեր են, որոնք շարունակում են համալրվել։ Արդյոք սա խոսում է կշռի բացակայության մասին։ Այո, սա հենց խոսում է, որ Դավիթ Համբարձումյանը ոչ մեկի պետք չի։ Այդ հենց որ ոչ մեկի պետք չի լինում մարդը, սենց բան են անում, տասնականի ավտոբուսով ոստիկան են բերում, բան։ Չեք տեսել, բոլորին սենց են դիմավորում։ Բոլոր Հայաստան ժամանողներին սենց են դիմավորում, սովորական մարդկանց հետ։ Պարոն Մալյան, դուք փորձեցիք տարհամոզել իրեն, դուք այդ ընթացքում, որ այնտեղ եք, ինչ եք ասել կներեք, ես թույլ չէի տա ինձ նման բան ասեի, բայց այդ ընթացքում Դավիթ Համբարձումյանը Հայաստանից ստանում էր բազմաթիվ զանգեր, այդ թվում նաև լրագրողական շրջանակներից բոլորը զանգում էին, ասում էին՝ մենք կհասկանանք, եթե դու որոշես մնաս, մենք քո կողքին կլինենք։ Ինքը բոլորին շատ սկզբում առաջի անգամ քաղաքավար, երկրորդ անգամ հեռախոսը շղկցնում դնում էր, ասում էր՝ էլ ինձ չզանգեք, սա պատվի հարց է, սա արժանապատվության հարց է, այսինքն ոնց կարող է մարդը, որ առաջնորդության հայտ է ներկայացրել, այսինքն ինքը երբ որ ընդունում էր իմպիչմենտի վարչապետի թեկնածու լինելու առաջարկը, ինքը այս ամեն ինչը գիտեր, չէ՞, ժողովուրդ, ինչ որ նոր բան չի կատարվել, չէ՞։ Մենք սաղս հասկանում ենք, որ ով մի հատ sense գլուխը հանում է իր բնից ինչ որ բառը ասում, էլ չեմ ասում, որ առաջադրվում է թեկնածու եւ այլ, այդ մարդուն հավաքում տանում են, ինչը նորություն է, ես էլ եմ նստել ժողովուրդ։ Ես Սամվելին էլ եմ բան արել բռնել։ Կանխել ինչու չի ստացվում։ Ինչը կանխել։ Այս իրավիճակը, այսինքն համակերպելն է։ Հիմա քաղաքական առումով կարող եմ ուղղակի, եթե երկար չասեմ, կարող եմ ասել, որ միասնականություն օրակարգի շուրջ զավզակության տեղը քաղաքական դաշտում գործ, սա այս քայլը գոնե թող լինի Դավիթ Համբարձումյանի արած այս քայլը թող լինի օրինակելի քայլ ամբողջ ընդդիմադիր դաշտի համար, որպեսզի հասկանան, որ մարդիկ ինչքան լուրջ են ընդունում իմպիչմենտի գործընթացը։ Կրկնում եմ, մարդը 6 տարի ազատազրկումը շարունակեց իր վրա, իր կամքով հելավ եկավ բանտ, եւ այսքանից հետո եթե ինչ-որ մեկը ասի իմպիչմենտը, հատկապես ընդդիմությունից ասի իմպիչմենտը անլուրջ գործընթաց է, այս ուղղակի լեն մի հատ այսպես կապտակ եմ այդ մարդուն, անկախ այդ մարդու տարիքից ու նախկինում զբաղեցրած պաշտոնից։ Ինչ է փոխանցել ձեզ, փոխանցեք հանրությանը։ Այդ հարցի, այդ շատ ենք մտածում ամբողջ ճանապարհին ինքնաթիռով գալուց։ Ինքը ասեց, խնդրում եմ, իմ անունից փոխանցիր, ես չեմ հանձնվելու, ես հետադարձ, այսպես ասած, զադնի չունեմ, ես գնալու եմ մինչև վերջ։ Ես եթե ինչ-որ մարդ, երբ որ եթե կլինեն մարդիկ, ովքեր իրոք անկեղծ կուզենան միանալ եւ մինչև վերջ լինել պայքարում, ես պատրաստ եմ այդ մարդկանց հետ մինչև վերջ պայքարել, այսինքն հետադարձ ես չունեմ, ասեց ու գնաց։ Պարոն Մալյան, շատ է նշվում։ Շարունակական լինելու է։ Ես տեղյակ չեմ, ես նոր եմ Մոսկվայից եկել, Մոսկվայում այդ մի քիչ տենց ուրիշ վիճակ էր էլի, անցածախ տեղերը տանում պատիվ են տալիս։ Ներկայացրել եք, ուշը միացա։ Ինչպես տեղի ունեցավ նրա կալանավորումը, արդյոք փաստաբանները հասցրեցին Փաստաբան չկար, ինքնաթիռից դուրս եկավ, հենց դռնից դուրս դրեց ոտը, տարեց տարան, ես վիդեոն տեղադրել եմ Facebook-յան էջում, կարող եք իմ տեղադրած բոլոր վիդեոները, բոլոր լրատվամիջոցները կարող են հանգիստ տանել առանց հղման որևիցե տեսանյութի վրա, չկա հեղինակային իրավունք։ Փորձեք ասել, որ զավակներ, երեխաները, մայրերը սպասում են։ Ոստիկաններին, չէ, ինքը հակառակ է, ինքը ասեց, ուշադիր նայեք, կտենեք, ինքը ասեց, այ ես հենց սենց էլ ձեզ սպասում էի, ու ինքը սենց այն առաջ ընկավ տարավ։ Տեսանյութը կտենեք։ Որպեսի շոու լինի, այսպես տապալման եւ այլն։ Անկեղծ լինեմ, շոու չկար այս առումով։ Այս այդ մասով չկար։ Հա, չէ, տապալում բան։ Իսկ ուղղությունը հայտնի է։ Չներխուժեցին, մենք ներխուժեցինք Հայաստան սամոլյոտից, մենք ներխուժեցինք։ Ուղղությունը հայտնի է, ուր տարան։ Ոստիկանության բաժին տարան, քրեակատարողական հիմնարկից տեղյակ չեմ, այդ մասով փաստաբանների հետ կարող եք կապ հաստատել, կասեն։ Պարոն Մալյան, շատ է նշվում, որ քաղաքացիներն էլ են շատ ներկայացնում այն մասին, որ Դավիթ Համբարձումյանին հենց հատուկ են այս ժամանակ ձերբակալման հրամանը տվել, երբ նա երկրում չէր գտնվում։ Դուք ինչ կասեք այս առումով։ Ես չգիտեմ, այս երկրում ամենաշատ պակասող բանը տրամաբանությունն է, եւ իմ համար բարդ է բան անել, հա, իմ մոտ տպավորությունն է, որ այս իշխանությունը արդեն հիստերիայի մեջ է, հատկապես պարտվեց Հովհաննավանքում իր նախաձեռնած այդ շոուն տապալվեց, դրանից հետո իրանց մոտ, գիտեք, կատաղության նոպաներ է սկսվում, անտրամաբանական ինչ որ քայլեր են անում, հենց որ ես չեմ զարմանում, որ վաղը ձեզ էլ ձերբակալեն այդ հարցը տալու համար հենց։